Գոհանում ենք քեզանից Տեր այս հզոր եկեղեցու համար, որ բարձրացնում ես բարձր սարի վրա։ Հայր, մենք օրհնում ենք այս ճեղքող եկեղեցին, որը արագ աճ է տալիս, արագ աճում է, քո գերբնական աճող զորությունն այս եկեղեցու, այս հովների վրա։ Մենք աղոթում օրհնում ենք այս եկեղեցին, որ 1000 հոգու հանգիստ կպնելու է Տեր Աստված այս քաղաքում։ Օրհնում ենք Տեր ու գոհանում ենք քեզանից։ Շնորհակալ ենք այստեղ Լյովայի համար, Ռուզանի համար, հովիվների, որոնց Տեր ջերմեռանդություն ես դրել, դեպի իրանց տարիքի, բայց իրանք երիտասարդ են զգում։ Ու կրակով վառված են Տեր, օրհնում ենք նրանց Հիսուսի անունով։ Հալելույա, օրհնում ենք Տեր քո եկեղեցին, օրհնում ենք ոնց որ այսօր եղբայրները երգում էին, քո հետ մտերիմ լինենք, քո հետ քեզ ճանաչենք։ Տեր, մենք բարերի բաժինն ենք ուզում քո ոտերի տակ լինենք։ Ոմանք բժշկության բաժին են ուզում, ասում են տուր իմ բաժինը, փշուրը տուր, աղջիկս բժշկվի, թող դա է լինի, բայց մենք բարի բաժինն ենք ուզում քո ոտերի տակ լինենք Տեր Մարիամի պես։ Ամեն ժամանակ քո ոտերի տակ, քո ոտերի տակ։ Մենք խրճակում ենք քո փառքը այստեղ։ Քո փառքը թող ծածկի այսօր այստեղ Տեր։ Տեր, քո փառքը շատ զորավոր գա մեր վրա։ Քո փառքի զորությունը Հիսուսի անունով։ Բարձրացա ձեռքերդ վերև։ Ասա հայ ես Տեր, լցրու ինձ քո փառքով, ծածկիր ինձ քո փառքով։ Շնորհակալություն հովիվ Լևոնին, որ ինձ հնարավորություն տվեց առայեմ այսօր ձեզ։ Ու ասեմ միշտ, որ նոր եկեղեցի բացվում է, ոնց որ նոր շնչառություն բացվի։ Մի հատ նոր դիխանի է, թեկուզ պրոբլեմներով, ծախսերով բանով, բայց հետն էլ նոր դիխանի է բացվում։ Հալելույա։ Հալելույա։ Ասում են ոնց անցար անապատը այդ գազաններ կային, բան ասում է ծառա բան է, ասում է դե ծառ չկա անապատում, ասում է այդ բան ինչ ես նայում կա չկա, հելնում ես ախպեր։ Հիմա վերնա ոնց ենք անցնում, ինչ ենք անում, այդ երկար չենք նայում հիմա ասում է Սեներս մեր Աստված զորավոր ու ասեմ, հովիվ Լևոնը ոնց որ 33 տարեկան մնացած ունի ներսո։ Ճեղքող զորություն ունի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Տեր օրհնի ձեզ։ Ցելի ժողովուրդ, ամենալավ տեղը այս երկրի վրա Աստծո ներկայությունն է։ Ես չեմ հավատում առանց եկեղեցու մարդիկ ուժեղ Աստծո վերապրումներ ունենան, ասեն եկեղեցին մի տարիա չեմ գնում, ոչ մեկի հետ կապ չունեմ, ասում եմ մեկտեղ հավաքվել չթողեք։ Ոնց որ ոմանք սովորություն ունեն։ Գիտեք ամենալավ տեղը որտեղ է Աստծո կամքը։ Աստծո կամքը առանց իր եկեղեցու չի կարող լինել, որ իր եկեղեցով է, ստեղից է տարածվում, դաժե որ ուրիշ տեղ գնում ես, դու որպես եկեղեցի ես գնում, որպես Աստծո հետ միաբանություն, Աստծո հոգու շարժի մեջ։ Հալելույա։ Այն մարդիկ, որ Աստծո կամքով են չի ապրում, նման են արծվին, որը սարի վրա սպասում է քամուն։ Որ մտնի քամու մեջ, որ քամին տանի իրան։ Գիտեք, որ էլ չչարչարվի։ Երբ որ քամուց առաջ անգնում, դի ասեն շարժումներ անի, կամ որ հետ անգնում էլի դի տանջվի, բայց որ քամու մեջ է մտնում, հալելույա։ Երանեն ժողովրդին, որ այդ քամին բռնեն, որ Աստծո հոգու քամու մեջ մտնեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ծերեր, ես հիմա կարդամ Հովհաննես Ավետարան 21-րդ գլխից։ Հովհաննես Ավետարանի վերջի գլուխն է։ Ասես բա վերնագիրը ոնց է, մեր մոտ ընդունված է, վերնագիր ունեն անպայարտադիր։ Հնազանդվի Աստծուն։ Տես կարակ վեր, կարաս փոխես վերնագիրն, այ քարոզի սկզգաց ոնց վերես։ Հիսուսը աշակերտներին հրամայել էր։ Բոլորը ձկնորսներ էին մեծ մասը, մաքսավոր կար մյուսը։ Գիտեք, երբ որ Հիսուսը հանդիպես, բոլորը թողեցին ձկնորսական իրանց նավակները, սետկաները, ծնողները գնացին Հիսուսի հետևից։ Հիսուսը ասել էր, գնացեք ամբողջ աշխարհը, ավետարանը քարոզեք։ Հիշում եք։ Բայց Հիսուսի հարությունից հետո տղեկը, այսպես կոչված եղբայրները սխալ որոշում են կայացնում։ Արեք կարդանք Հովհաննես Ավետարան 21-րդ գլխի առաջի խոսքից։ Սա հենց հետո Հիսուսը դարձյալ իր անձը հայտնեց իր աշակերտներին Տիբերյան ծովի եզրի մոտ եւ այսպես հայտնեց. միասին էին Սիմոն Պետրոսը, Եկվորյակ անվանված Թովմասը, Նաթանայելը, Գալիլեայի կանայից Զեբեդիայի որդին, նրա աշակերտներից ուրիշ երկուսն էլ։ Սիմոն Պետրոսը նրանց ասեց. ես գնում եմ ձուկ բռնելու, նրան ասեցին մենք էլ գանք քեզ հետ, գնացին շուտով մտան նավայի վային գիշեր, ոչինչ չբռնեցին։ Հիսուսն ասել է գնացեք ավետարանը տարածեք։ Հիսուսը գնաց, մի քիչ մտածին, գցին բռնին տղեկով, արա այդ մեմ 5 գործին ախպեր, լավ ման։ Զոնքաջ ունեմ, կնիկ ունեմ։
Պետրոսը, պետք է ձգի։ Դուք բռնել եք մեղքի, ասեմ առաջին։ Ձգի գործը, բայց եւ որ Տերը ասում է, «Էս արա ու դու էդի թողում ես, հիմնվում ես ուրիշ բանի վրա, հնի»։ Գիտեք, ասում է, ոչ մի բան էլ չես բռնի։ Դուք այստեղ եք։ Ձգները անհնազանդներից փախնում է, ժողովուրդ։ Օրհնությունը անհնազանդ մարդուց փախնում է, նկատել եք։ Բայց օրհնությունը գալի կպտում է հնազանդվողին։ Նորից եմ ասում։ Օրհնությունները անհնազանդներից փախնում են։ Գիտեք ինչի է նման օրհնությունը։ Երբ որ դու գնում ես օրհնության դեպից փախնում են, Աստծո խոսքում ասում է, որ գնես հարստությանը տևեր կառնեն կփախնեն։ Բայց որ գնում ես հեղինակի մոտ, ով որ օրհնողն է, ինքը գիտի ոնց մոտեցնի քեզ, գործերը ոնց բարձրացնի, ոնց այդ քո 6 ժամվա, 8 ժամվա աշխատանքը օրհնի։ Գիտեք այսօրին ժամանակները մարդիկ եկել են բժշկվեմ ու նվիրվեմ 24 ժամի աշխատանքի։ Ժողովուրդ դրա մեջ օրհնություն չկա։ Բայց եթե դու աշխատես 6 ժամ ու Աստծո ասածն անես, մեկին ավետարան կարոզես, կտենաս Աստծո փառքը։ Հիմա Հիսուսը աշակերտները ձուկ չեն բռնել, ամբողջ գիշեր դուք գիտեք որ տղամարդիկ գիշերը սոված են, ինչքան վախենալու են։ Մի անգամ գիշերային հերթապահ են 3 հոգով, ուտելու բան չկար։ Լավ է շուտ լույսը բացվա փախանք, դե չէ լավ չէր լինելու։ Եվ երբ որ առավոտ եղավ, Հիսուսը ծովի եզրում կանգնած էր, սակայն աշակերտները չճանաչեցին թե Հիսուսն է։ Ինչքան տխուր է, չէ, 3.5 տարի Տերը իրանց հետ ա եղել, բայց հիմա հետ են գնացել 5 ձևերի։ Ես դուք այստեղ խորհրդապատկերը 5 ձևերի։ Տերը ասել է գնա, հիմա այս մարդու որսորդ եմ քեզ տալու, գնացեք, դուք դի հովիվ դառնաս, սառա ես, բայց մա Էջան, այս քանի տարի եկա դուրս չի, այդամ խոպանա, մի բանա, տենամ ինչ կլնի։ Էլ չեն ճանաչում Տիրոջ ձայնը։ Վախենալու։ Իսկ Հիսուսը նրանց ասեց. «Տղեկ, ուտելու բան ունեք, ինչքան հավես է, չի ասում սուրբ եղբայրներ, առաքյալներ, ասում տղեկ, ինչքան պարզ է, չի Տերը խոսում։ Ուտելու բան ունեք, այ ցավոտ տեղ Հիսուսը սիրում է ցավոտ տեղերին կպնի։ Այն որ այն կնոջ ասում է գնա մարդուց կանչի, որ ասում է չունե։ Գիտեք չի ասես չունեմ եմ մարդ։ Դե որ ասում է 5-ը լավ ռաշ չէին եկել, 6-րդն էլ ուրիշի մարդ են, մտածես ես կարող ես 7-րդը կյանքս փոխի, ասես չէ մարդ չկա, սիրունի տղա է։ Այդ դրթապաճառով ասես մարդ չունեմ։ Հիսուսն ասում է լավ ասից չունես, ասեմ որ 5-ը տարե թողել ես։ Հիմա ստեղ ասում կպնում։ Հա տղեկ ուտելու բան ունեք, եթե սաղ քշել տանջվել են, ող չկա, գործ չկա։ Նայեք ինչ արում։ Նա էլ ասես նրանց ուրկանը նավի աջ կողմը գցեք եւ կգտնեք, նրանք էլ գցեցին, չէին կարող քաշել ձկների շապության պատճառով։ Լսեք։ Դուք նավակը որ ասում են, ենթադրենք 6-7 հոգով այդ նավակի մեջ են։ Ծովի մեջ ինչ կարծիքով, ուրկանը ձախաչ, այդքան էական չի։ Գիտեք էականը որն է, որ արարիչը խոսում է։ Հենց արարիչը խոսում է, արարչագործությունը հնազանդվում է։ Բացի մարդուց։ Լսեք, նորից եմ ասում, հենց արարիչը խոսում է, արարչագործությունը հնազանդվում է, բացի մարդուց։ Մարդը կամք ունի, ասում է, հələ մի րոպե աղբեր, ձեր չի տալիս ինձ։ Իմաստուն մարդը Աստծո ասած որ անի, խաղաղությունը կշատանա։ Ուզում ես խաղաղությունը շատանա։ Աստծո հետևից շատացի, որ կտենաս ինչ այդ սարի վրա խաղաղությունը շատա։ Քանի մնացես են հին լճացած կյանքիդ մեջ, կալի մեկ եկեղեցի, չէ, սրանից ավել բան չեմ անի։ Եկեղեցում 2 ժամ խաղաղ կլինես, ու 10 մնացած 20 քանի ժամը անխաղաղ։ Բայց ինչքան Աստծո մոտենաս իր կամքի մեջ շատանաս, կտենաս խաղաղությունը չշատանում, որտեղ ասում է իմ խաղաղությունն եմ թողում ձեզ։ Որտեղ է թողում։ Քո հին կյանքի։ Արի նոր կյանքի մեջ, արի ավետարանը քարոզի, արի շարժվի։ Հիմա Հիսուսը ասեց աչք գցեք, ասում գցեցին, ձկների շատությունով բռնեցին։ Հետաքրքիր է քեզ։ Նայել ասես նրանց, ուրկանը նավի աջ կողմը գցեք եւ գտնեք, նրանք էլ գցեցին, չէին կարողանում քաշել ձկների շատության պատճառով։ Այն աշակերտը, որ Հիսուսը սիրում էր, նրան Պետրոսին ասեց, Տերն է։ Տերն է, հենց ձուկները հրաշքն եղավ, հասկացան Տերն է։ Սիմոն Պետրոս երբ որ լսեց Տերն է, վերարկուն իր վրա առավ, որտեղ մերկ էր եւ ինքը ծովը գցեց իրան։ Գիտեք, զարմանալի է, շփոթվավ, որ Հիսուսին լսավ, вообще հանվում են, որ նոր ծովը գցվեն, Պետրոսը շշկռավ, պալտոն հագավ, նոր գցվեց ծովը։ Դե այդ պալտոյի եղանակը ինչ էր, դա ձմեռ էր, երևի վերարկուն ասում, հագավ, գցվեց ծովը, շշկռվեց, որտեղ Տերն էր, մերկ էր։ Իսկ մյուս աշակերտները եկան նավակով, որտեղ ցամաքից հերու չէին, այլ 200 կանգունի չափ ուրկանը ձկներով քաշում էին։ Երբ որ դուրս եկան ցամաք, տեսան ածուխի կրակը վառած, նրա վրա դրված ձուկ եւ հաց։ Լսեք, մի հատ բան եմ ուզում ասեմ։ Տիրոջ մոտ միշտ ձուկը կա ու հացը կա։ Տիրոջ մոտ ձուկն ու հացը միշտ կա։
Կրակը վառել էր ճաշեր եփում։ Ու չասեց, դե տղե գնացեք դու յոլա գնացեք մի շաբաթ գաք էլ էս ափին կասեմ աչածախա, այդպես կտանես զոնքաջիտ բանից կաբրեք։ Ժողովուրդ Աստված ավելի մեծ բան է կանչում։ Քան դու պատկերացնում ես։ Գիտեք շատ անգամ այն ինչի մեջ կանչել եմ մենք չենք գիտակցում։ Դրա համար նեղվում ենք։ Ախր փառքը որ մեծ է պատրաստվում։ Ճնշումներն էլ է շատ ելնում։ Վախերն էլ է շատ ելնում։ Բայց որ Տիրոջ ձայնը լսում ես ամեն ինչը գնում է տեղը։ Լսեք, երբ որ դուրս եկան ցամաք տեսանացողի կրակը վառված նրա վրա դրված զուգ եւ ասի Հիսուսը նրանց ասեց բերեք այդ ձկներից որ հիմա բռնեցիք։ Չասես դե տարեք տուն, տեսեք ինչ է կանում։ Ասես դե բերեք։ Դուք այստեղ եք։ Ամեն։ Տերը որ օրհնում է, չի ասում մարդու չտաս։ Մենակ դրեք դու ես զոնքաջը տա բանը, զոնքաջը դեր Պետրոսն աբու։ Չգիտեմ զոնքաջներից խեմ խոսում։ Մենք սիրում եմ իմ զոնքաջին։ Ես մի անգամ այդտեղ քարոզում եի զոնքաջ մեկ էլ մեր քուրից մեկը մոտեցավ ասում է խաչի եղբայրների ցույց տվես դու զոնքաջի դեմ բան ունես ասել տերը ցույց տվեն այ զանգեմ զոնքաջից հետ խոսամ տես որ ինչքան լավ հարաբերության մեջ ենք մարկա չէ ու կատակ չի հասկանում ինքն է զոնքաջ է ես մի անգամ ծրվում է ջղայնանում է բայց օրտում ենք Հիսուսը նրանց բերեք այդ Սիմոն Պետրոսը նավը մտավ ուրկանը քաշեց դեպի ցամաք մեծ ձկներով լիքը 153 հատ եւ այսքանը լինելով ուրկանը չպատրվեց Հեշ նկատել եք լսեք դուք հիշում եք որ Հիսուսը ափից կանգնած զրուցում էր շատ հեռու չէր դուք գիտեք որ մեծ ձկները ափին մոտ չի լինում բայց որ Տերն է խոսում վաու մեծ ձկները գալիս են ու գիտեք ինչա գրած 153 հատ այնպես փոշտի թիվա գրած Մեզ ասեին ինչքան կասենք մոտ 150 150-ից ավել, բայց այդտեղ կոնկրետ թիվը գրած է։ Գիտեք Տերը ինչ անում է ամեն ինչ գիտի կոնկրետ։ Բերեք այդ ձկներից։ Հալելույա։ Ամեն։ Տերը միշտ երաշք անում։ Ասում է Սիմոն, լավ որ նավակը թողել ես մի ուշտեղ գրած ասում, դե խորացի նորից զուգ բռնեք, ասում ախր Տեր ջան, Վարդապետ ջան, Տանջվել ենք ժամը, բանը գիտենք ձկների, բան չի բռնեցվել, բայց քո խոսքի համար սիրելից երանի քեզ, որ երբեք չտրամաբանես, ու Աստծո խոսքը ասես, Տեր քո խոսքի համաձայն կանենք, որ դու ասում ես կանեմ, քո վերանից դու սեղան խոսքը կանեմ։ Հալելույա։ Գիտեք ես երբ եմ ամենաշատ օրհնվել, գումար, ավտոյի գումար, շո բաներ, որ միտեղ պետք է ու չեմ ուզում այդամ։ Տխուր եմ, ասում եմ, էլի այդքան այդ դեմքերին տենալու եմ, տանջելու են աղոթի տատուս համար, մորքուրի գժվստելու են, այնքան աղոթել են տալու, ինչքան Ռուսաստան բարեկամ ունեն աղոթել են տալու։ Բայց գնում եմ մեկ այդ պատրաստում, սենց ասում, հովիվ մենք կնոջս հետ 2 տարի փող ենք հավաքում ու քեզ ավտոյի փող օրհնենք, վա։ Ասում, բայց շուտ ասեի, ուրախ կայի։ Սիմոն Պետրոսը նավը մտած ուրկանը քաշեց դեպի ցամաքը ձկներով լիքը։ Հիսուսը նրանց ասեց. «Եկեք ճաշենք»։ Հալելույա, ինչ հավես է, չէ՞ Տիրոջ հետ ճաշենք։ Հարություն առած Տերը հաց ա ուտում։ Եվ աշակերտներից ոչ ոք չէր համարձակվում ասել թե դու ով ես, որտեղ գիտեին որ Տերն է։ Հիսուսը եկավ հաց առավ, նրանց տվավ եւ նույնպես էլ ձուկը։ Ասե որ Տերը արդեն ճաշը եփել էր։ Սա երրորդ անգամ էր, որ Հիսուսն իր աշակերտներին եվացավ մեռելներից հարություն առնելուց հետո։ Եվ երբ որ ճաշեցին, Հիսուսն ասեց Սիմոն Պետրոսին. «Սիմոն, Հովնանի որդի, գիտեք ինչ ա ուզում հիշեցնել։ Պետրոս հետ նայեք ոնց ա խոսում։ Արա Հովնանի տղա, Սիմոն, այն որ սաղկենքը Սիմոնություն է սարել։ Լսեք, հեսա այդ տոնով ա Տերը խոսում։ Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ դրանցից ավելի։ Նրան ասեց. «Այո, Տեր, դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրանց ասեց. «Արածեցրու իմ գառները»։ Դու գիտեք, հունարենում սեր բառը հայերենի պես չի, 4 ձևի սեր կա։ Հունարենում կա ագապե, որը նշանակում է աստվածային, կա ֆիլեո, էրոս, ստորգե, որը ընտանեկան սեր, ընկերական սեր, ուտես տարբեր սերեր կա։ Բայց հայերենում սա սեր են ասում։ Ու գիտեք, Հիսուսն ասում այն սիրում ես, Պետրոս, Սիմոն։ Ասում է, Տեր ջան, ոնց քեզ չենք սիրում, ընկերս ես։ Մեր մեծ աղբերն ես ուրիշ խոսքերով։ Ասում արածեցու իմ գառները։ Հիմա նորից դարձյալ ասես նրան. Սիմոն Հովնանի որդի սիրում ես ինձ նրանցից ավել։ Այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ նրան։
ասեց արածեցրու են ոչխարները։ Գիտեք Սիմոն Հովնանի որդի։ Ու 3 անգամ ասում, մեջ մտածել եք թե 3 անգամ ասում։ 3 անգամ ուրացել էր Հիսուսին։ Դու գիտեք որ Հիսուսը նենց մոտեցումներ ասուց տալի, որ դու գիտակցաբար ապաշխարես, հասկանաս։ Նկատել եք ոնց ապաշխարության տերը բերում։ 3 սխալ բաներ ես խոսացել, այսօր ոչ ես փառաբանում։ Մեկին մի հատ դուրս ձայն, ասում 3 անելու բաներ այդ որ անում։ Վայ, տեսել ես։ Վայ, ես էլ ասի մարդ չտեսել։ Ու այնպես լավ մոմենտի անի, քնես լավ վախտած ես հիշացնում ապաշխարության բերում։ Հալելույա։ Պաշ, քեզ ում լավ բան ասեմ։ Ոնց որ փառաբանում ես այնց օծված, զորավոր։ Այդ այնց առօրյայում քեզ պահես, խնդիրները կընկնի ոտերի տակ։ Որ դու ստե փառաբանում, ինչ-որ մի կիսատ բան էի տենում անձնական բան։ Չգիտեմ ինչ, բայց ուզում ասեմ, ոնց որ ստե փառաբանում ես, երկրպագում ես, այտենց առօրյայում այդ պահի ժպտա ու փառաբանի, ու դրական պահի կտենաս խնդիրները քիշնի ոտերի տակ։ Երրորդ անգամ ասես, Սիմոն Հովնանի որդի սիրում ես ինձ, այ Պետրոսը տրտմեց, հալելույա, նոր մարդը հասկացավ ինչ ասում։ Որովհետև երրորդ անգամ ասես նրան, թե սիրում ես ինձ նրանից ասեց, Տեր դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ, Հիսուսն ասեց, արածեցրու իմ ոչխարները։ Այդտեղա դու կանչված ես ավետարանի ժողովուրդ, թողել ես մենակ ուշքում միտքդ փողնա։ Փողերն էլ փախնում են։ Տեր աղաչում եմ, մեկ-մեկ արի ափին մի բան ասալնի։ Հա, մեկ-մեկ ողորմում ա Տերը, բայց միշտ չի գալու թե կայնի։ Գնա, որտեղ որ պետքա գնաս, հնազանդվի Աստծուն։ Գիտեք, ես մի բան ասեմ։ Անհաջող ձկնորս Պետրոսը դարավ առաքյալ։ Անհաջող ձկնորս Պետրոսը դարավ առաքյալ, որ ասում են հիմա Պետրոս առաքյալը, Պետրոսի տաճարը Հռոմում, չգիտեմ, Պետրոսը, Տերը այտենց որ չկա, որ երկրի վրա Պետրոսի անունը չտան։ Գիտեք, սատանան չի սիրում Պետրոս Պողոսի անունը։ Նկատել եք աշխարհում ինչ խոսք ասում, քեզնից Պողոս Պետրոս դուրս չի գա։ Գիտեք, վախում է Պողոս Պետրոսից սատանան։ Հետևորդները դառնում են Սիմոնը Պետրոսա դառնում։ Սողոսը Պողոս է դառնում, այսինքն սատանայի թշնամիներ ու Աստծու կամքը կատարողներ, Աստծու համար նահատակվողներ, դժոխք կետանունից վախում է։ Ես միշտ մտած մեխին ասում սան Պողոս Պետրոս, ասեն Արմեն Արսեն դուրս չի գա քեզնից։ Չէ, Պողոս Պետրոս, վախում է սատանան Պողոս Պետրոսից։ Ու ամեն օր դավանում է որ հանգած Պողոս Պետրոս դուրս չի գա։ Բայց ես քեզ ուզում ասեմ, քեզանից ու ինձանից Պողոս ու Պետրոս է դուրս գալու։ Հիմա լսեք, հիմա ինչ գաղտնիք ասում Աստված։ Ճշմարիտ ասում եմ քեզ, երբ որ պատանի էիր, ինքդ էիր գոտիդ կապում, ման էիր գալիս, որտեղ ուզում էիր, բայց երբ որ կծերանաս, ձեռքերդ կմեկնես, ուրիշը գոտիդ կկապի, կտանի որտեղ որ չես ուզի։ Լսեք ինչ գաղտնիք ասում։ Հոգևոր երեխեքը որ փոքր են, ծնողները շորերը հագցնում են, լողացնում են, գոտին կապում են, ծնողները որտեղ գնան երեխաները իրանց հետ գնում են։ Բայց երեխան մեծանալով ինքն է որոշում որ գնա չգնա, բայց հոգևոր կյանքում հակառակն է։ Հոգևոր կյանքում գալիս ես եկեղեցի, դե լավ, այսօր եկեղեցի չեմ եթա։ Մանուկ ես, բայց որ ծերանում ես հոգևոր, ասում եմ կգնաս այնտեղ, որտեղ կարողա չէիր ուզում եթայիր, բայց Աստծո համար պիտի գնաս։ Հոգևոր հասունությունը սենց է որոշվում։ Հոգնած եմ, փող չկա, հարմար չի, բայց ես չեմ կարա չլնեմ Տիրոջ տան մեջ։ Ես Աստծո ծառան եմ։ Գիտեք հոգևոր հասունությունը չի որոշվում, թե քանի հոգի բժշկվեք քո ծառայությունով, թե քանի հոգի ինչ, արդյոք Աստծո ասածը անում ես ու ճիշտ տեղում ես։ Արդյոք Տերը որ սպասում անդեղ ես։ Դե այսօր Զոնք Հաջիս ծնունդն է։ Վաղը Զոնք Հաջիս խնամիներն են գալու։ Վաղը չգիտեմ լսի ով է գալի այդում, բայց ես քեզ ուզում ասեմ, Աստծո գործի մեջ կայուն եղի։ Աստված ուզում է իր ծառայություններին տեսնի այնտեղ որտեղ ինքը կա։ Սելի Աբովյանցիներ, ով ուզում Աբովյան քաղաքը շատ մարդ փրկվի։ Կայուն մնա որ քո վրա կառուցի։ Կայուն մնա, Աստված ամերացնում է ու կորտնի քեզ ու քեզ երանի կտան։ Հալելույա։ Կարող է վաղ իրավիճակները գոռան, իրավիճակները ղժան տանջեն, բայց Աստված ասում է, երբ որ հասունություն ես ուզում, կարող է գոտիդ ուրիշը կապի ու տան այնտեղ որտեղ չէի ուզում գնայիս։ Գիտեք Պետրոս առաքյալը ոնց է մահացել։ Երթաց գրքում գրված է խաչեցին, բայց ինքը թարս ասեց իմ Տիրոջ պես մի խաչեք, ինձ թարս խաչեք։ Ես արժանի չեմ մեր Տիրոջ պես մահանալու, բայց ուրախությունով գնաց խաչվելու։ Սիրելիս, այսօր Աստված ուզում է
որ իմանաս իր մոտ միշտ ձուկը կա ու հացը կա։ Իր մոտ կրիզից չկա, իր մոտ միշտ փողը կա, օրհնությունը կա, առատությունը կա։ Բայց մեկ կգա, երկու կգա, 10-րդ անգամ էլ չի գա քո հետևից, դու պետք է գաս Տիրոջ հետևից։ Ամեն։ Երբ որ դու գալիս ես Տիրոջ հետևից, օրհնություններդ կամաց, փոխվող օրհնությունի մտածի մի անգամ միլիոնատեր դառնալու մասին, օրհնություն մտածի, խաղաղություն տա շատանում։ Տիրոջ ձայնը սկսում լսել, ամեն բան փոխվում է։ Սատանան մի բախտ ասում է, բայց Աստծո որդես ուրա փողերը։ Գիտեք Հիսուսն ինչ պատասխանեց։ Մարդ ոչ միայն այս աշխարհի հացով ու փողով կապրի, այլ Տիրոջ բերանից դուրս եկած խոսքով։ Ժողովուրդ ուզում եմ ոմանց մի բան ասեմ, որոնք հին հավատացյալ են։ Եթե միջևա մտածում ես, բա ինչ կա, ժողովուրդ Աստծո տան մշտական բնակիչ ես, փառաբանի Աստծուն ու շնորհակալ եղի։ Միշտ Տերը քեզ այցելում է։ Դա պատիվ է ու մեծ արժեք է։ Այսքան եղբայր ու քույր ունես, սաղորը ամեն շաբաթ կարոտում ենք քեզ։ Իսկ որ դու աշխարհում ես այդ հետ դառնայիր, կամաց մենակ էիր մնալու։ Շատ բաներից հիասթափվելու էիր։ Բայց հիմա ամեն շաբաթ լիցքավորվում ես, թափդ գալիս է տեղդ, հասկանում ես, որ դու պետք ես, Աստված է քո հետ ծրագիր ունի։ Ամեն։ Սա ասեց ցույց տալով նրան, թե ինչ մահով կփառավորի Աստծուն, եւ սա ասեց նրանց ասեց. իմ ետևից եկեք։ Հիսուս Պետրոսն էլ դարձյալ տեսավ այն աշակերտին, որ Հիսուսը սիրում էր եւ որ ետևից գալիս էր նա, որ նրա լանջքին ընկավ ընթրիքի ժամանակին ասեց. Տեր, ով է քեզ մատնողը։ Նա մի քիչ առաջ Հիսուսն ասեց, եթե ես կամենում եմ որ նա կենա, գիտեք միշտ աշակերտները ասում են, սա հարցը ոնց ալնելա, հարցը ոնց ալնելու։ Ժողովուրդ, մի բան ասեմ, եղբայրներով որ միաբան ծառայում ենք, ամեն մեկիս համար յուրատու ծրագիր կա։ Մենք պետք է չորոշենք ով ինչ անելու, ոչ էլ Աստծուն շատ հետաքրքրենք, բա ինք ինչ անելու, բա ես, բա ոնց, լսի արեք ուրախանանք, օրհնենք մեկս մյուսին բարձրանանք, գնան ազգերի մեջ, օրհնենք ու շատանանք ու զորանանք։ Այսօր այնքան ուրախ եմ, որ մեր վերականգնողականի Գևորգ ստեղ է։ Երանի մեր վերականգնողական սաղ տղեկը ամեն մեկը մի երկեղեցուն ծառայի։ Դա ամենաուժեղ հաջողությունը կլինի։ Չնայած թեկուզ Երևանում որտեղ կծառայեն։ Հալելույա։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօրվա խոսք եկել եմ սենց ասեմ։ Չասես սեզոն չի, գործ չկա, Տիրոջ մոտ սեզոն չկա, միշտ օրհնությունը կա։ Աշխարհի ձևն է։ Միշտ դες ինչ ասա, Տեր ինչ ես ասել, որ կիսատ եմ արել։ Հələ խոսա։ Ուզում ես ուրախություն կատարյալ լինի։ Մի օր մտածի, ում պետք է այցելեմ, ում պետք է ավետարան քարոզեմ։ Գնամ մեկին փրկելու։ Լսի, հենց գնաց մեկին փրկելու, դու չես պատկերացնում ուրախությունը ոնց է շատանալու։ Գիտեք ին հավատացյալները խեն տխրում, որտեղ երկար ժամանակ ավետարան չեն քարոզում։ Իսկ գիտես տխիա ուրախությունը շատ, որտեղ մեկս մյուսով եկել ենք, ցնծում ենք։ Բայց չթողես այդ ցնծությունը կանգնի։ Գնամ միշտ ավետարան քարոզելու։ Հիշում եք ինքինը որ պարտքերի մեջ էր, եկավ Մարգարեի մոտ, հիշում եք այդ պատմությունը։ Ասեց ինչ ունես, մի քիչ յուղ։ Հիմա ես դու գաղտնիք ասեմ, բոլորիդ մեջ մի քիչ յուղ կասնե։ Եթե գնաս դատար կանոտներ, հարևաններ, բարեկամ լսես, մեկ էլ վաու, չես պատկերացնում որտեղից է օրհնությունը բացվելու ու քո սաղ պարտքերի հարցերը լուծվելու։ Ես չեմ ասում հույսը դրես մարդու վրա, բայց դու տես բան անելով, մեկ է վաու, սկսում է շո բան փոխվել։ Հալելույա։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես միտեղ ավետարան էի քարոզում, մեր տունը վերանորոգված չէր։ Պարզավ այդ խմբակի սա ժողովուրդը ռեմոնտ չի գեն։ Քույրիկով, եղբայրով։ Եկան մեր տուն ռեմոնտ անելու, ասում այմա ռեմոնտի վաղ չի, չէ, Զամասկենին կոմիտեային դրանք, այմա չեմ ուզում դրա վաղտը չի։ Ինչա ես իրենց ավել, գիտեք սիրելիս, սկսի ավետարան քարոզել, դու չգիտես դրա մեջ ինչ զորություն կա։ Մեր ճանապարհը Աստծով է, մենք Աստծով զորանալով կող կրճում ենք ճշտամուն։ Եթե Աստծով չզորանաս, չես կարող հարցեր լուծես։ Տրամաբանությունով, շատ աշխատասիրությունով հարցեր կա չես կարող։ Մենք Աստծով պետք է զորություն գործենք, որ նա ջախջախի մեր թշնամուն, մեր ոտերի տակ։ Գիտես ոնց են Աստծո զորություն գործում պաշ, որ տունն էլ ենք ճիշտ վիճակում։ Չենք նայում ոնց ինչ, այլ մենք բարաբանում ենք։ Ինչ ուզում եք խոսանք, հալելույա, всё равно։ Այդ երգը լսել ես։ Հալելույա, всё равно։ Հալելույա, всё, երգում ես։
Ու գիտես եկել է զորությունը շատացավ, Ժողովուրդ լսեք, լավ, բարմեն ասածը գիտի քուրը, մնացած բարերը քույրիկ իսկ չշտեք։ Ամեն, ալելույա, ճորանոն, ժողովուրդ մետ հարստամ, նավը որ դուսա գալից ով ինչ է կարծում, ալիքներից վախում պախտում, ես մտածել եք յան նավը ալիքներին ախտում, նավը նպատակ ունի, ալիքները նպատակ չունեն, նավը նպատակով տեթան շոմի տեղ, բայց եթե նավը հանգարց ճամպին ալիքներից հիաստապի ու նպատակ բանը, ղեկը ման թողյասի, արեք լաց ենք մի քիչ լիով ժան, ես ինչ են խոսում, աղբեր ես մեր անդր, արեք միջնեստեն լաց ենք մեր անդրի ցեղի համար, վայ, մեր մասին, իշքան էլ անում եմ տեր, լսի, էտի ստից ալիքները գնակ հո ընթացքի հետ, ալիքները կսաստվեն, ալիքները կբարվեն, ալիքները կծրվեն, բայց նավը հանգիստ է գնում, Հալելույա, մեր ասպած զորավորա, սիրելիս, Ռեխարդ Բոնկեն միատ ուժեղ բաներ ասե, ասմա, եթե հավատացյալները նստանց կոմբայների վրա գոնե արտերը հնձեն, միատ մուկ են տենում կոմբայնի տակով, թրավ կոմբայնը անջտում գնում են մգներ հետևից, լսեք մետ բան ասեմ, մգներ ինչքան հելա բու սարքեն, արտերում, ես տեղը տեղին բամբասել են քննադա դասավորել են, հերիքա կոմբայնավարը նստի ռուլին ու մտնի այդ արտ, ընտե բուն ու մու կրի չի մնա, ջարժախվի կթապի, կոմբայնիս մի չի, չէ, իրավի տրան չեմ կարոզում, են օրը գիտես ինչ էր խոսացին, կոմբայն անջտում են ունգնում են մգաներ ես, մուկ կարաս բրնես, տանջվել ես քրդենես գաս, գնա հնձելդ հունցկդ հնձի, քորդնությունը հնձելու մեջ է, հալելույա, մի անգամ մի հատ միսիոներ Հնդկաստան է գնում Եվրոպայից, ես Հնդկաստանը մարդնությունը նայց, որ հրապարակը լծվում է, Այս ավետարանի սկսում է հրապարակում քարոզել ավետարան, ապաշխարում են ընդեղի հատուկ գործակալությունները, KGB-ը, չգիտեմ ինչա, հետա քնում են դրանից ով ասում են Հնդկաստանում կոշկակար ա եղել։ Դե լավ, ասում են հենց դի ամբիոն բարձրանա կգնանք ասենք լսի այդ կոշկակար եկե խափում է ժողովրդին, դու կոշկակար ես եղել Անգլիայում թե որտեղ։ Հենց էլ մենք բեմ ասում են լսի դու կոշկակար չես եղել։ Ասում եմ կայլ ես պատասխանում, ճիշտ ես բախտս չբերեց կոշկակար դառնա, մնացի կոշկակարի աշակերտ։ Բայց իս տերնա ուղակի աստծորությունով, սիրելիս, կապ չունի անցյալում ով ենք եղել, ինչ անհաջողություններ, եթե տերը քեզ կանչել ավետարանը տարածելու, կոմբայն նստելու, ու դու կոմբայնով կարող ես արտերը ճիշտ մտնես հնձելու, մինգի ոչ մի մկների հետևից, գնա արտը հնձելու։ Մի հատ էլի Ռեխարդ Բոնկեի խոսքից մեծ հավատացյալները իրար չխանգարեն, սա աշխարհը կվերցնեին։ Հիսուսի անունով։ Արեք խանգարողներից չլինենք, արեք ուրախացող լինենք ու արթ հնձենք։ Ամեն։ Սիրելիներս, երանի քեզ, որ ամեն սեզոնը հասկանաս։ Ցանելու սեզոնը, հնձելու սեզոնը, ցուրտ ժամանակ, որ շատ է բուքտ ու խոսակցությունը, փակես լուսամուտները, տաքությունը միացնես շատ բան լսելու չտաս, այլ փառաբանես Աստծուն։ Հալելույա։ Ես գիտեք ինչ եմ մտածում, ուզում եմ սաղ աշխարհը խոսա, ինչ ուզում անի, եթե Աստծո ներկայությունը վերապրում եմ, ու Աստված առաջադրանք է տալի ինձ, ուրեմն ոչ մի բան կորած չի, ուրեմն ամեն բան արժևում է։ Իհարկե բոլորի հետ խաղաղություն եմ պահում, բոլորի հետ ուզում եմ հաշտվեմ եւ այլն, դրա մասին չեմ ասում։ Սիրելիս այսօր եկել եմ ասեմ, մինգի անձնականը հետևից ոնց կառուցեմ, ոնց սարքեմ, ես որ չանեմ, ով պետք է անի։ Դու գիտես մի չեմա որ բան ես արել, դու ես արել։ Մի բան ասեմ, արդու չասես, տերը չհամագործակցել, ոչ մի բան չի կարող անել։ Իսկ մեկ էլ հոպ հանկարծակի որոշում ես դու կյանքդ դասավորես։ Ու դասավորում է։ Ժողովուրդ Աստված պետք է կառուցի մեր կյանքը։ Աստծո մեջ սենց է, ես իր ճանապարհով ինքն է գալիս է դրվում իմ ճանապարհների մեջ է։ Գիտեք Առակաց 3-ի 16-ում ինչա գրված։ Առակաց 3-ի 16 Ես ում ձեզ գաղտնիք ասեմ, մարդու չասեք,
Մի օր միտեղ կատակարի ասի մարդու չասեք, մեկը միամիտ տղա էր, ասում մամային պապային է չասել։ Նրա աջ ձեռքին օրերի երկարություն կա, նրա ձախ ձեռքին հարստություն ու փառք։ Հիմա լսեք բացատրում եմ։ Դուք լսել եք միշտ Տեր ասում տիրոջ աչը բռնած գնա ավետարանով, տիրոջ աչը քո հետ է, Տեր աչ, ձախ ձեռի մասին քիչ է գրում։ Մի երկու տեղ։ Բայց դուք գիտեք Աստված նշի ու աչլիկ է ու ձախլիկ չի կամ դա Աստված երկու ձեռով է զորավոր է։ Դուք գիտեք։ Լսեք ուշադիր։ Երբ որ հովիվ կարելի է կանգնես, հովին ասում է իմ աչը բռնի, ես ենթադրենք Հիսուսն եմ, օրինակի համար։ Հովին բռնի աչը ու գնա տիրոջ ճամփեգով, արի Աբովյան գնա այս կոմենկով, բայց տիրոջ ձախի մասին ձեն չի անում Տերը, ձախով քո երեխեքի, սերունդների հարցերն է բժշկում Տերը։ Ամեն, հալելույա։ Նայեք ասում եմ, տիրոջ աչը գնա հավիտենականությունը պատմի, ձախ ձեռքի մեջ հարստություն ու փառք կա։ Ես այսօր եկել եմ տիրոջ աչը բռնած տեղ, բայց ձախի իմ տան հարցերով զբաղված։ Հալելույա։ Մի տրամաբանի, գնա Աստծո ասած անելու, կառուցում ես Աստծո տունը, Աստված էլ քոնն է կառուցում։ Ես տեսնում շատ կոտրված կյանքեր ստեղ, քանդված կյանքեր, բայց Տերն ասում է, եթե ինձ ամբողջությամբ նվիրվես ու վստահես, ես քո քանդված կյանքը կբժշկեմ։ Ես քո կոտրված կյանքը կբժշկեմ։ Քանդվածա, խճճվածա, ինչ ուզում ա լինի։ Տեր ասում է բռնվի ինձանից ու լսի ինչ որ եկեղեցին ասում է, ու արա, ես քայլ առ քայլ քո կյանքը կբժշկեմ։ Քո քանդված տունը կկառուցեմ։ Հալելույա։ Հալելույա։ Սիրելիներս, մենք շատ անգամ ուզում ենք մեր ուժերով, մեր տրամաբանությունով չեն կարա։ Քո տրամաբանությունով չես կարա երեխու սիրտը փոխես, քո տրամաբանությունով չես կարա ինչ-որ մեկի կյանքը փոխես, շատ հացի փող աշխատես մի քիչ։ Բայց որ Տերն է խառնում, սիրտն էլ է փոխում, կյանքն էլ է փոխում ու բարձրացնում է։ Գիտեք ինչ է գրած Աստծո տան մասին, ասում են Աստծո տունը բարձր սարի վրա է, ով է կարդացել։ Քաղաքի ամենաբարձր սարի վրա է։ Դու գիտես որ դու Աստծո տունն ես, ով գիտի։ Մենակ եկեղեցին չի Աստծո տունը, դու էլ ես։ Քեզ տանում են բարձր սարի վրա, որ սաղ ասես, վաու, ուրիշ լույս է տալի։ Էսի կարող են արձաննա, չէ, էսի ուրիշ է, էսի Աստծո տունն է։ Լույս է տալի այս աշխարհի։ Աստծո էությունն է բարձրացնի ու բարձրացնի, բայց բարձրացնելու սոված աղքատ չի բարձրացնում, ամեն ինչն է փոխելու է։ Կյանքն էլ է բժշկելու, ամեն բան։ Պետրոսը պատկերացրա ձուկ թողել է Հիսուսին ու Հիսուսը չայցելեր։ Ինչ կլներ տղեկին։ Մի օր է կռվեին ձկները, չի բռնվում, ամեն մեկը ձեր ճամփով ախպեր, քո հետ հարմար չի, դու լավ ձկնոր չես։ Հիսուս եկավ միաբանություն ուժեղացրեց ձուկը բռնին, եկես ինձ արեց, մոռացել եք ինչ եմ ասել։ Արածեցրու իմ հոտը։ Դա այստո Պետրոսը սոված չմնաց։ Արածեցրու իմ գառներին։ Արածեցրու։ Ու սոված չես մնա։ Ովի հիմա դու շատացել եք քո գործերը։ Իմացի նեղություն չես տենա, եթե հավատալի Աստծո գործը անում ես։ Աստված կմատակարարի։ Բայց հոգսը չվեկալես քո վրա ծախսերի։ Հիսուսն է Տերը։ Գիտեք մի բան է, հոգսերը որ շատ ես վեկալը, ոնց որ Տեր դառնաս։ Ինքս ասում եմ, հովի փողերը։ Հովի որից փողը ինքն է կտա էլի։ Հիշեք, լսեք, եթե տան մեջ հարցերը շատանում ու դու հոգսը շատացնում ես, մի քիչ Տեր ես դառնում, բայց ուզում եմ գաղտնիք ասեմ, Տերը Հիսուսն է։ Ամեն։ Ուրի ջան, սև մազերով, ակնոցներով Հիսուսն ասում է, ես եմ քո կյանքի Տերը, հոգս չանես։ Որ այդ մեզ տուն, իմացի տունն էլ է Հիսուսը Տերը։ Մենք չմտածում ենք եկեղեցում է Հիսուսը Տերը, կամ եկեղեցի Հիսուսն է, ասում են հիվանդացել է եղբայրը, ասում են Հիսուսն է Տերը։ Այդ մեզ տուն։ Մի բան է լավ, ոնց որ Հիսուսը չի Տերը, ոնց որ դու ես Տերը։ Ու դու լավ Տեր չես։ Մարդու չասեք դու այդքան էլ լավ Տեր չես, Հիսուսն է լավ Տեր։ Լավ պապա եմ տենամ, ոստանա եմ ես բանգերը խարն եմ իրաշ, հողերը բերեմ երեխեքին ապագան, Հիսուսն է Տերը։ Խանգարում են լավ պապաները, Հիսուսին, լավ մամաները։ Մաման ենքան հոգատար, սկի երեխեքին չի տողում տնից դուզ գան։
Ինքան հոգատարը չի թողում Աստծո հետևից էթան։ Մի անգամ մեր եկեղեցում լավ քուրիկ կար, papan maman դեմ էին, որ եկեղեցի գա։ Ասի լսի Հիսուսն ա Տերը, այդ չխանգարեք այս աղջկան, թող գա եկեղեցի։ Հենց եկավ եկեղեցի այդ օրը արդեն մի հատ ընկեր գտավ, այդ ընկերը այսօր հովիվ է, ու հովվական գործի մեջ են ամուսիններով։ Բայց papan maman չենք թողում, ինքը պետք է սովորի։ Լսի Աստված սովորեն դեմ չի, ինքը պետք է աշխատի, ո՞վ ասում չաշխատի։ Ինքը էս պետք է անի։ Ոնց էլ ասես, չէ, ինքը հաց պետք է ուտի, չի կարա գա։ Կեր արի։ Բայց դաս է սովորի արի։ Բայց ասեմ, գնա գործի արի։ Կնիկ եմ արել, գամի չանեմ։ Կանգատ հետդ վեգալ արի։ Ես եմ ցուլ եմ արել այ քեզ բան։ Ու գիտեք ինչն է ցավալի։ Սաղս Աստծուց ուզում ենք մի բան։ Բայց Աստծու կանչի վաղ եկել այդ օրհնությունից բռնել են եզին ցուլին։ Դու եմ արել։ Այ։ Ժողովուրդ Աստված դες բաներով փորձում է։ Հիմա եթե մենք մեծ գումար օրհնվեիր, այսօր ստեղ կլներ թե չէ։ Այ հարցը որ մտածի։ Թե կասեիր, վայ, գնամ լուստրայի խանութ, տունս մեծացնում եմ։ Հովիվ այսօր ժամանակ չունենք, տունս գործեր ենք սկսել։ Հովիվ էլի ժամանակ չունենք։ Մեկ էլ այդ ժամանակ չունես, մեկ էլ հին պասաժիրները հետ են գալի։ Այն որ Տերը ազատագրել է։ Ժողովուրդ ամեն բան Աստծո պետք է լինի։ Աստծո համար ու Աստծո փառքի համար։ Գիտեք երբ ես ունենալու ինչ որ ուզում ես ունենալ, երբ որ արժեք չլինի քո համար, դրանք կունենաս։ Եթե այնց արժեքա որ Հիսուսից բարձր է, հա ուշանալու է։ Բայց երբ որ արժեք չեղը, մի անգամ մեկը սամալյոտ է նվեր ստանում ու չի ուրախանում, ասում է, ի՞նչ ես ուրախանում, ասում է, դե 5 տարի քշում էի հոգու մեջ արդեն։ Հոգու մեջ արդեն 5 տարի ռուլին էի ախվել։ Դա 5 տարի անցել է, այդքան էլ ինչ ուրախանամ։ Քշում էի 5 տարի։ Լսի, չունեցողը թող ունեցողի պես պահի իրան։ Դու տիրոջ ունես, բավականա ամեն ինչ էլ ունենաս։ Լսեք, հիմա մարգարեական բան եմ ասում։ Եթե դու տիրոջ հետ պահում ես նենց, որ արդեն ունես, որ այդ հարցը տալիս են ասում ես արդեն հաղթել եմ, թեկուզ երևույթով չկա, շուտով հաղթանակը կտենաս։